Alo Barevzes, Barevzes alo, deyinç. Premikoy, yeterume. Zartong baznuni. Vilsa premikoy, filmi vilsa vilsa vilsa. Mi, mi, mi. Mihoskov, zartong baznuni. Ուղիղ, եթե ինչպես միշտ ուղիղ եթեր, եթերում է աշխարհի ամենալավ, ամենաանզուգական, ամենաուժեղ, ամենախելացի մարդը Զարթոնք Բզնունին, ամենահամեստ, նույնպես, հա, եւ այսօր մենք ես եւ դուք ինչի մասին ենք խոսելու մենք, շատ կարևոր թեմայի մասին, որի մասին մենք մոռացել ենք ընդհանրապես, հենա դուք, օրինակ դուք այն կինը, հիմա որ նայում եմ Գնացիկ հաց առնելու, չգիտեմ, կաթ առնել, զկեր բանման, չգիտեմ, բենզա, նասոս բան առնելու ու մոռանում եք, ով է մեր ժամանակի հերոսը, ով է նա, չէ, ես հասկանում եմ, որ ես, կամ ինձ համար անձամբ, ինձ համար մեր ժամանակի հերոսը, մեր ժամանակների հերոսն է սիրելի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իհարկե, բայց մենք պետք է լինենք օբյեկտիվ, ոչ թե սուբյեկտիվ, մենակ հո իմ կարծիքը չի, իմիջիայլոց, եթե որ ասում եմ, ով է, ով է, բանման, դուք էլ կարող եք գրել կոմենտներում, գրել ով է ձեր նախընտրած ժամանակի հերոսը, այսինքն ես վերջի 5 տարվա, ով է այդ մարդը, ու այս խնդրեմ, ցուցակով հիմա կգնանք, մենք կանրադառնանք տարբեր կերպարների, որոնք ես 5 տարվա մեջ դուրս եկան ասպարեզ, դուրս եկան ջրի երես, խոսանք ու Հովիկ Աղազարյան, Աշոտիկ, Մաշոտիկ, սենց խառը, խուրը, բան, Լյուսյան, բան, Վարդգես Գասպարի, բան, Դոգի մասին խոսանք, անպայման Դոգի մասին խոսանք, որ Դոգը ես վերջերս ինձ անդրադարձավ, այդ դրա մասին խոսանք, Վարդան ջան, իմիջիայլ բաժո պրիվետ, բոլորի, արմ կոմեդիի մասին խոսանք, հա, տարբեր, տարբեր, եւ կփորձենք հասկանալ, թե ով է մեր ժամանակի հերոսը, դե ինչ, սկսեցինք, ուրեմն սենց, սկսենք սվթուց, սվթուց, ասենք տարբեր կերպարներ կային, չէ, սվերջի 5 տարվա մեջ, էլ ինչ-որ դալարիկի ժուժու, մեկը կար, դալարիկի ժուժու, սենց մազիկները սենց էր, ասենց ջարդած մարդած ատամները, սենց բաներ էր անում, մտասում ես սրանից ինչ հերոսը էր, ես ինչ հավապ չէ, ու տուտժը դալարիկի ժուժույն դուրս ենք հանում ասպարեզից, հետո տարբեր մարդի խնդրեմ, ասեմ շատ պուպուլյար միատ կերպար կա, Ախուրյանցի անոն, վայ մերնեմ սրտի տարա, սիրահարված եմ, սիրահարված անո ճան, շատ լավնա, շատ սեքսի, ատրակտիվ ումըն, Girl, girl, attractive girl, you're so cute. Անոջան, բարսոյ պրիվետ, բայց Ախուրյանցի անոն էլ չի կարող լինել, ոնց որ ժամանակի հերոս, մեր ժամանակի հերոս, ինչ հերոս, ինչ Ախուրյանցի անոն, եվ որ մեր նիկան, տենց հերոս որ դեղ եք տեսել, տենց չի նում էր, կամ ավելով ինչ որ գնում էր կալիս է, լավ էլ Այն մետ տղակար, այն որ հիշում եք մետ վիդյո կար մի 4 տարի առաջ, որ հարցի, եսի միջը հարց եմ տալի, մեկ ես ինձ հանում, հանիչ, ինչ, սենց մետ տղակար, այն որ վայրանացավ, գժվեց բանման, ինձ թվում է այդ տղեն հաստատ Նիկոլ ընտրացա, հա, դա կարևոր չի ասկանք, բայց դրանց է ինչ հերոս աղպերջին, հա ինչ, ինչը որն է, ինքը որպես հերոս չպտի հարցեր տա, ինչ որտեղ երբ, ինքը պտի պատասխաններ տա, հուզվեցի կներեք, հետո, կամ են ճոճը, մետ ճոճ կար են, որ ասում էր, Նիկոլ ջան, հացը, որ դարնա 1000 դրամ, մեկ ակեզ են կատրտակնել, Նիկոլ ջան, անատամ կենթանի, մետ մարդ էր, որը էլի չի կարող լինել մեր սրտի հերոսը, տեսեք, քանի, քանի ես ես բոլոր ինս հենց անադարնալու եմ, բավոնց, ասենք բանը, դրիկ խչոն, դե, հետ էլ անցանք, հա, կամ բանը, ասենք, հա, կարողա ժամանակի հերոսը դառնալ, ասենք, կիսաբացի, կիսաբաց լուսամուտների ողջ անձնակազմը, այդ մասնակցողները, այդ քանի տարվա են, դե հիշում եք, են, այդ ազնվական տողմը, հայու գենի ազնվական տողմը, վիճակները, դրանք կարող են դառնալ, բայց ոչ, չեն դառնա, չեն դառնա, ուրեմն, բանը, են մետ տղակար են, որ ասում էր, մեր ումանու կոտորվեն մենակ նախկինները չվերան, իսենց իշրուպուս, այդ էլ, իհարկե, ոչ, էլով կա, ասենք, ջուջուլակեր ծոցերը,
Դե ճուժլակերծությունը ինչ կապ ունեն մեր ժամանակի հերոսի հետ? Իրանք ժամանակ չունեն ժամանակի հերոս դառնալու համար, իրանք ջուջուլ են ուտում, հասկանում եք? Չէ, մեկ-մեկ մտածում եմ, արա, ես մեր խեղճ Նիկոլը, քանի ջուջլանի է, որ այդքան բան կնանիկ ու ձյաձեր, ծոցեր ուտում են այդ խեղճ մարդու ջուջուլը, արա, սա գցել են, հերիք չի գցել են, սա Նիկոլի ջեբը, հասկանում եք, հլա ջեբից էլ հանում ու ջուջուլ են, արա, լավ էլ, արա, այդ մարդիկ էլ իհարկե նրանք հերոս չեն, հերոս չեն, կամ բան ասենք, Արուս Կավկազը, Արուս Կավկազը. Մեկ մեկ մտածում է, չէ, ես ասում ես, ինչու ոչ, Արուս Կավկազը, ինչու ոչ, հերոսուհի, մեր ժամանակների հերոսուհի, բայց ոչ, ոչ, ինքն է հերոսուհի չի այ մարդ, այդ կնոջը հետ է նույնիսկ բան ասել, ծաղիկ նվիրես, չէ, տուրջը կտանի կուխնի ու շարիտ կանի այդ ծաղիկները, ինչու մսեղենի հետ, բանի հետ, եթե ասես, ասենք բարև, դաս ասես բարև Արուս Կովկազ, ինքը քո բարևից սալատ կսարկի, հասկանեք, ու հետները կսկսի պարել, շատ կրքոր պարել ունի են, որ սենց ռեսկի մտնում այս որ սենյակ, սենց բաներ անում, այս սենց բաներ անում, արասում է, սենց ինչ արա, բարի ես ինչա, են բանը Մոնիկա Բելուչիա ինչա, կակ են կերի, հասկանեք, հելը Մոնիկա Բելուչին, սկի կուխնիում չի կարում, ոչ ժարիտ են Արուս Կովկազը, մերնեմ սրտիտ Արուս Կովկազ, բայց ոչ, ոչ, դու մեր ժամանակների հերոսը չես, անցնենք առաջ, անցնենք առաջ, Արուս Կավկասին ասեցիք, չէ, ասեցիք, կամ բանը, Հովիկ Աղազարյանը, այմ էրդ Հովիկ Աղազարյանից ինչ մեր ժամանակների հերոս, էդ են մարդա, որ ինչ մեկ ասեց, տվեք ինձ հենման կետ և ես կհենվեմ, էդ մարդուց ինչ է, ինչ ժամանակի հերոս ես գոյ, էդ մարդը իրա Մեղրամիս անցկացելա պետակում, մեղուների հետ, մեղրուտելով, դե տեղ սողատում է, մտացելա Մեղրամիսա դե տեպտիտնի, չէ, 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 էդ մի բաններ սենց, Միկո, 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 բանը, ասեք Արձականչյանը, դե Արձականչյանը մի քիչ ծանր դեպք է, իհարկե, որովհետև ինչ էլ չասի ոչ ոք, ոչ մի բան չի հասկանա. Ինքը սենց մի քիչ international freak, international freak, հասկա, մի քիչ ինչ որտեղ մարդիկ կան, չէ, որտեղ գնում են, լեզու են գտնում բոլորի հետ. Այս մարդը ուր էլ գնա, հենց կոնկրետ լեզու չի գտնում. Նույնիսկ Հայաստանում չի գտնում, ուր մնաց ասենք գնա, ասենք Կանադա. Ինչ լեզու պետք, իրան դաժե ուղարկես բան, Յուպիտեր, լեզու չի գտնի, հասկա, չի գտնի. Ոչ իմ, մսերմացման տենց աստիճանի վիճակներ են. Աշոցինք, Մաշոցինք ասեցինք, չէ, ոնց որ բանը, չէ, Աշոցինք, Աշոցինք, արա, Աշոցինք ուր, հերոս ուր, Աշոցինք ջան, գնա պիվետ խմի ընդ է, կայ ավատեղ է, դու որ չունես, հորը ճամփով չգնաս, հա, Լյուսյան, Լյուսյան Աբրահամյան, հիշում եք էր, որ աստղա գուշակա, բան գուշակումա, ամեն ինչ գուշակում, ինչ ասես, ինչ օբշի գուշակումա, ինը մեկ-մեկ սենց նստումա սենց անում, զգում եմ, որ կես րոպեից ես կծխեմ, կես րոպեն անցնում է, ասես սիգարետը հանում սկսում է ծխել, արա այդ կարգի ամեն ինչ գուշակել արա, ես զարմանում եմ էլ, բայց մեկը էլի ոնց որ հերոս չի, հերոս չի, Վարդգես Գասպարին, Վարդգես Գասպարին, հիշում եք մեկը, որ փռվում էր ասֆալտին, բայց դրանից ինչ հերոս, արա ասֆալտի վրա փռած հերոսը որնա, Նիկոլն է սաղի փռում ասֆալտին, չէ, հիմա Վարդգես Գասպարին ինչ հերոս, մեր ժամանակների հերոս, այն է դիտավորյալ անում, բա ոնց, բա Արենի ախպոր ասֆալտն է ուզում մաշացնի, են որ տենդերները, տենդերը ինչ է, այդ է ստանում, ուզում է մաշացնի, պրվում է, հլը տակը ինչ-որ չիշիկ միշիկամը, որ ավելի սենց կայ-կայվի հետ ասվալ տելի, վայ արա, հետո որ գա են բանը, Չախոյանը գա, սկսի փորփրել ասը, տեսեք, տեսեք, Տիգրան Ավիրյանի ասֆալտը ինչ է, բան, վրեն շրած, բան, քայքայ, լավ էլ է, բոլորդ ամեն ինչ անում եք, որ մեզ շեղեք մեր հեղափոխական ուղուց, չի ստացվի, չեք մարսելու, չեք մարսելու, հետո, մույս հերոսները, մույս հերոսները ասենք, էլ չեմ ասում բաները, էդ Սաղաթել է, բան, լավ էլ է, աղբորպես, ինչ հերոս, էդ մարդ հենց կսում է խոսալ, սաղ պախում են, չնանց երևի ինչ ուժ ունի, ներքին ուժ ունի, հենց կսում է խոսալ, սաղ ծրվում են, դու բոյ միցին կարա ծրի, այս էլ սենց հանում ծրվում է, չէ, չէ, էդ էլ չեղավ, լոսի քիսո, բան, էդ մարդիկ, են որ դևեր ակշում, դև ակշում, դև կշողը չի կարող լինել մեր ժամանակի հերոս, հասկանում եք, չէ, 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 այդ ամեն ինչը տշում ենք մի կողմ, սիկտեվ բան ենք անում, անցնենք բաներին, ասենք այն տղաները, անզուգական Արմ Քոմեդին, Արմ Քոմեդիի տղաները, բայց իրանցից ինչ բան ժամանակի հերոս,
Այդ մարդիկ հակահերոսներ են, այդ մարդիկ անտագոնիստներ են, հասկանա, անտագոնիստ, դրանցից ինչ հերոս, ինչ բան, լավ էլի, ախորպես, բանը, հետո ասում են, չէ, երկու հոգի են, չէ, Արուն Քոմեդին, մեկը մի հատ խելոք մարդ ասել է, երկու հերոս միտեղ չի լինում, հենց որ իրանց են մորանում, որովհետև իրանց միտեղ չի լինում, հա, էլ չեմ ասում, բանը, են, են մեկը, են երկու հոգի են, չէ, են մեկը ասես, ինչու ավելի նիհար է, չեք մտածի, ինչու է այդ տղան այս մոտ 35 տարի նույն կաստմ շլվարով, հրեմյա թիշեք գույները այդ տողու վրայի, ասեմ, ասեմ ինչ գույներ են, սիվթակ, կապուտ և կարմիր, այսինքն այդ այն կոնգրետ Պուտինի պրոյեկտն է, ռուսական պրոյեկտ արա դաժը այդ ինքը ծուց հատալի վել եմ դարդ մի 50 տարյա ծուց հատալի, որ ես ռուսական պրոյեկտ եմ էլի չեք հավատում արա, արա գժանոց հայսի, կամ են միսը, նարեկը, կաստամ շլվարը ասեցի, ու ով է մնում, դոգը, Վարդան Ղուկասյանը, Վարդանջան պրիվետ, իմ իրեր լսել եմ ես վերջերես մի քանի որ առաջ, ինքը ինձ հրավիր էր, ինքը ինձ հիշեց իրա եթերում, ասեց Արման Ղազարյան, բանսես բաներ խոսած, հա, չնայց ես զարթոնք բզնունին եմ, պրիչոն տուտ Արման Ղազարյան, ասկան մեկ, հա, չնայց ես որպես զարթոնք բզնունի Արման Ղազարյանի ստեղցված պրոդուկտն եմ, որպես հավակացու հայուգենի, լսեցի, որ կովի է հրավիրում, չոտք է ասի գնում եմ կովը խմելու, ու ինչ էղավը, լտեսիք ինչերի մեջով եմ անցել, միջով, միջով, հա, ես է, բան, ես շատ պրիմուկոյ տղայեմ, ես ասենք, դե ոնց ասեմ, կպը հարգող, դե պատկյացրեք կիշ չի, ես որովավիճակով կիշ չի, հա, ու ինչ արեցի ես, ուրեմն, ասեցի, որ պետք է գնամ Վարդանենց տուն, հա, Գյումրից եկա, ոտով հասա, Գյումրից եկա, ոտով հասա, Երևան, ու Երևանից ասի գնամ Վարդան Ղուկասյանից մոտ, հա, բան արա, Մասի Սարի նկար արա, մեծ վերնիսաժից, մի քիչ մեծ օդ է արկե, 3-ը 4-ի վրա, 3 մետրը 4-ի վրա, բան ասի տանեն, որ կարուտը արունի է, չգիտեմ, Սամելոն դի մեջ ոնց եք տեղավորին, դե մի ձեն ես կծալին, բա հետո հիմա ումա պետք է տարարատ լերը, հիմա առագասն ավելի ակտուալ, բայց ոչ կտանեմ թո կախեն իրա YouTube է մետ կնով կամ ես մասեր ես տնգված, թո այդ կողքը տնց շար է նկարը ու տնց զմայլվի ու կարոտը արնի, էլ ինչ էի վերցրել, ուրեմ խաշլամի ջուր եմ վերցրել, հա, 3 լիտրանոց բանկի մեջ, կրունկի քար, Սարի ծամուն, ոչ եմ ամեն այդ հայկական ռաբիս երկերից բորնիկ բանով, կասետով, լավ նսնում, թույն, տդկ, կասետով բան, ասի վերցնեմ, գնամ Վարդանիս հյուրելի, տես, դե մարդ հասեց, արի կով է խմի, ես ու չգիտեին, որ ասենք էտի, պրոստե կարող է և ուղակի կուտուրական ընենց իշոտ ձևա դիմել, ասի, կան չումա, պետ է հետ համախպել, կասեք, կան ենք անգել ջր, ինչ է, հիմա ես որպես կպայական եմ խոսում, կասեք, ասեք, մենք կան ենք աղպեջան, ասի կարի, ես է, կասեմ, որ այդ համ, ու սենց բան, լիկը այդ հեսա ասեցի, խաշլամի ջուր, բան, կրունկի կարբար, հա, մի բուր բան վերսեցի, Հոկտեմբերյանի հող, դենքը Հոկտեմբերյանցի է, չէ, սենց բան միսենց մեշոքով, ցելաֆոնով, սենց Հոկտեմբերյանի հող վերսեցի, որ կարոտ արնի, իմ իջայլոց հայ ժողովուրդ, հայու գեն, եթե մենք հայեր ես, ամեն մեկ ես, որ գնում ենք Թուրքիա, չէ, եթե մենք ամեն մի գնացողը, գոնե մի բուր հետը ընդեղից այդ Թուրքիայից սենց հողը սենց բանանի հետը բերի, մոտ 200 տարի հետո մենք մեր հողերը հետ կբերենք, ժողովուրդ ջան, այդ էլ հոբանը արա, դե մի քիչ ֆայմի հարցը էլի, հա, ու այդ ամեն ինչը վերցրեցի, բան, վերցրեցի, Յանդեքս կանչեցի, հա, Յանդեքս կանչեցի, ասի, ոչ եմ, քշի, ասվա ուր քշեմ, ասի ոնց ուր, քշի Վարդանես կուշ դախպեր, Վարդանես տուն, էթմ եմ, բան, Մասի Սարը տանեմ, բան, ասում ապեց կներեք, ասում Վարդանա Ամերկա տեղ ապրում, ասում դե հիմա Ամերկա, Ամերկա, անգեր, այս է այդ ժամանակ չի գիտեի, որ Ամերկան հեռույա, ինձ թվում էր պտղնու կողմերն է, պտղնու յաներն է, վեդի, մեդի, բան, ասի ախպեր ջան, քշի ընգեր ջան, ժամանակ չունեմ արա, կովեն սարեց ընգեր ջան, հետո վերջում էլ կովեից բաժակը պտի նաև Վարդանը, մի քիչ արագացրա արա, սլացի վարորդ, բան, ու տենց գորում եմ, խշխշում եմ, բան,
Asma ძაჯან լսի, ասում հո դու ժեղ ես, ասում է։ Ասում ժեղը մեր է, դա ինչ է եղար, ասիցիք, ես կտամ, բան, այդ սա փողել է, բան չի, հետո մտածեցի, հա, ասում է, տոմս ասում է, ամերկա տեղ, մոտ, ասում է, վրետ կնստի $2,000, հոնց ասում, մետ կովի խմելու համար $2,000 փող պտի, տամարա, հո դու հիմար չես, գորում եմ, տաքսիստի վրա, Ար ասում ես, ոչ չրպեցի սրան, եսի խառնված փախավ, մախավ, ար ասում եմ $2,000 ռիսկի բանի չեմ, չային չեմ տալի, հրա մետ կոֆեի, դամար, այս սով կերեք դուք, իլել վապշի, արա, մեր հեղափոխությունից առաջ բան, նախին շներ, բան, ոչ գորում, խժում, ճղճվում, վրդոված, բան, բան, այս ավտոն ես վերցեցի շուղ տվեցի այդ տաքսիստի վրա, բան, դուրս եկա փախա, հա, ինչ եմ ուզում ասել, ուրեմն, մտածի, թքած տաքսի վրա, լողալով կետ համախբեր Վարդանես տուն, լողալով այդ մասի սարը, 3-4 մետրի, 3 մետրը 4 վրա մասի սարով, այս հենց, սենց բանանելով, կլող համախբեր ճան, հա, չերես, ընդե, ասում են, ակազիվի այդսը բանկա, օվկյանոս, Ասցի դե իմա օվկյանոս թկացի, իմա օվկյանոսը կանցն է, կերե, արա հետո իմացա, որ ընդե ակուլաներ կան, կարող են մսեր ուտեն, Որը հերիչի նախկինները մեր մսերը կան, հիմա էլ ակուլ եկը, ասի ստոպ, չէ, չէ, Զաթոնք ջան, մի վարկյան, հիմա հմիկ որոշել եմ պոեզդով գնամ Վարդանես տուն, որ կոֆե խմեմ, դե բա կոֆե, արա, սարրումա, կատակ չի, հա, ընդեղ ասում են մի երկու հատ բան կա, կանգար կա, Ատլանտյան օվկյանոսում, իվսո, ուվսո, հասկան, էտի կդրեմ, Վարդան ջան, սպասի մոտ, տենց, հոկտեմբերի, նոյեմբերի կողմերը արդեն կհասնեմ տեղ, ինձ թվում է, էլի, եթե ինչ-որ բան է, կոֆեն կդնենք բանի մեջ, այդ միկրովաննով, կտակացնենք, կխմեմ, էդի, վերջում էլ բաժակս կնայես, հիմա տեսնենք, էդի, տեսնենք մեր երկրի վերջը ինչ է լինում, բան, հա, սա էլ ասեցի, ու, հա, բան, անպայման բան կհակնեմ, սենց մի քիչ պսպղան սարոչ կա, ոնց, համաղը հունչ լիները, ոնց, ոնց, բան էլի, համահունցս, սիրուն սենց բաներով, սենց փոմփուլիկներով, փյուսկուլներով, բանով սիրուն սենց նորմալ սենց կհակտում եմ, ու կգնամ իրամոտ, ներողություն, ալո, այո, պարոն վարչապետ, ինչ անեմ, Վարդան Ղուկասյանի մասին էլ այլևս չխոսեմ, ար, շատ լավ, պարոն վարչապետ, ապագա, մենք բոլորս քյաբաբ, ար քյաբաբ, կոպ, ինչ, չէ, ասում են կոպեք, ար կոպեք, մենք շինելու ենք բոլորին, հա, շատ լավ, եղավ, կներեք հաջողություն, որ իմ ամանչուն է, սա հետևից զգալու են, անա,